Հիմա ի՞նչ առաջարկում ես իրավիճակում։ Առաջարկումը նախկինում պարոն Ջուղազյանը ասեց, այս 10% է կուտակային այդ վճարը, 5%-ը վճարում էր պետությունը, 5%-ը վճարում էր շահառուն։ Հիմա առաջարկվում է, որ բոլորի համար, առանց բացառության բոլորի համար, փոխել այս համամասնությունը և 7.5%-ը վճարի պետությունը, 2.5%-ը վճարի քաղաքացին։ Այս կարգավորման հարցանքում այն 200,000 քաղաքացիները, ովքեր ավելի քան մոտավորապես 207,000 քաղաքացիներ, ովքեր արդեն վճարում են, միջև սպա վճարել, 2018 թվականի հուլիսի 1-ից, արդեն օգոստոսից, կզգան թեթևացում իրենց վրա, այսինքն մոտավորապես միջին հաշվարկով յուրաքանչյուրը 5,000 դրամ ավելի պակաս կվճարի, քան վճարում էր նախկինում, այսինքն մենք 207,000 քաղաքացու աշխատավարձը փաստացի 5,000 դրամով բարձրացնում ենք, փաստացի դա է տեղի ունենում։ Իսկ նոր մտնող 80,000 քաղաքացիները կզգան այդ պոտենցիալ բեռի կեսը միայն, որը իհարկե ցավոտ լուծում է, բայց ինչքան մենք քննարկեցինք, հասկացանք, այս բոլոր լուծումներից ամենապակաս ցավոտը այս լուծումն էր, եւ ի վերջո եկեք չմոռանանք, որ այս գումարները քաղաքացիները վճարում են իրենք իրենց, այսինքն այս գումարի սեփականության իրավունքը նրանք ըստ էության չեն կորցնում։ Եվ բայց սա ժամանակավոր կարգավորում է, և մենք այս կարգավորմամբ նաև ստանձնում ենք մեկ այլ պարտավորություն, և այդ պարտավորությունը հետևյալն է, որ մենք փոփոխություններ կատարենք եկամտահարկի դրույքաչափի մեջ։ Այդ փոփոխությունների արդյունքում մենք պետք է այնպես անենք, որ ստատուս քվոն պահպանվի, այսինքն որևէ բեռի ավելացում հետագայում նույնպես չի լինելու, պարզապես այն ինչ որ հիմա վճարվում է այն ինչ որ հիմա վճարվում է կուտակային վճարի մասով, եկամտահարկը կիջնի, կուտակային վճարը նորից կգա նախկին չափի, այսինքն 5-5 համամասնությունը կպահպանվի, բայց քաղաքացին դրամական առումով ոչ մի փոփոխություն չի զգա, այդ թվում են քաղաքացին, ում մենք հիմա 5,000 դրամ ավելացնում ենք, եթե փոփոխություն զգա, այդ փոփոխությունը էական, նկատելի և շոշափելի չի լինի։ Հիմա կարծում եմ, որ իհարկե սա շատ նուրբ հարց է, և հույս ունեմ, որ քաղաքացիները, մեր հայրենակիցները ըմբռնումով կմոտենան այս մոտեցմանը, որովհետև կուտակային կենսաթոշակի հետ կապված հիմնական պրոբլեմը, որ միշտ առաջ է քաշվել, դա եղել է վստահության պրոբլեմը, և կարծում եմ, որ նաև այն հանգամանքը, որ մենք այսօր վստահության խնդիր չունենք, փառք Աստծո, մենք կարող ենք այս քայլը թույլ տալ, և կարծում եմ, որ սա այն լուծումն է, որը բխում է Հայաստանի Հանրապետության պետական շահերից և բխում է մեր քաղաքացիների երկարաժամկետ շահերից, այո, կարճաժամկետ շահերի հետ կապված գուցե մենք մի քիչ 80,000 քաղաքացիների գուցե մի քիչ պակաս, 80,000 քաղաքացիներ կապված մի քիչ խնդիր ենք ունենում, բայց մենք, եթե մենք մեր պարտավորություններ, այն մյուս պարտավորությունները, որ ստանձնել ենք, մեր քաղաքացիների առաջ կատարենք, իսկ մենք պետք է կատարենք այդ պարտավորությունները, այդ քաղաքացիների վրա նույնպես այս բեռը ըստ էության պետք է շատ կարողանանք մենք արագ ապահովել, որպեսզի այդ բեռը նույնպես չզգացվի։ Այնպես որ կարծում եմ, որ սա այն հնարավոր լավագույն լուծումն է, որ մենք այս պահին տալիս ենք, համենայն դեպս 200,000 քաղաքացիները այս իրավիճակում, 207,000 քաղաքացիները գոհ կմնան մեզանից, քիչ գոհ կմնան, բայց գոհ կմնան, 80,000 քաղաքացիները հույս ունեմ, որ ըմբռնումով կմոտենան, և շատ դժգոհ չեմ մնա, որովհետև կարծում եմ, որ մենք պետք է այսօր տնտեսական իրավիճակում խուսափենք ցնցումներից, որպեսզի մենք կարողանանք մեր ծրագիրը, մյուս ծրագրերը հանգիստ հանդարտ պայմաններում իրականացնել։ Շատ լավ պայմանավորվեցինք, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունվում է։ Քննարկում ենք հարց համար 2-ը, կուտակային կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, զեկուցող ֆինանսների նախարար Հատոմ Ջանջուղեզյան, խնդրեմ պան Ջանջուղեզյան։
Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագիծը անհամեմատ ավելի պարզ է, ըստ գործող կարգավորման նախատեսում է, որ այո, որպես ձևակերպում է պարզ, բայց